երբ դու այդ փառատոնի վերջին ներկայացումն էր լինում, ես նստած էի դահլիճում ու մտածում էի Երանի մի օր իմ երեխաները այս բեմում ելույթ ունենան։ Առաջի անգամ եմ Գյումրի, նաև շատ մեր բոլոր սանիկները, դրա համար ցենց շատ ոգևորված պատրաստվում ենք, որ գանք հայրենիքում ցույց տանք մի փոքր մասնիկ հայկական ոնց որ պարից, հայկական իսկուստվայից։ Պարի միջև ոչ հայերին դու անպարես, և այս պարը մասիս լերան լանջի պարես։ Կարող էստեղ ասում են, որ բաց են ընդեղ դասիրակված երեխ, ազնիվ խոսք հավատացեք, ինձ դա այդպես չի, ընդեղի երեխաները ավելի խուբ դասիրակված են պահում, ավելի հայեցի են, որովհետև ծնողներն են խիստ պահում, վախենում են։ Մեր պատմությունից ենք պատմում, որ դուք չպետք է մոռանաք, որ դուք հայեք, չպետք է նայեք ռուսները ոնց են, դուք տանեք այն, ինչ որ մեր պապերը, մեր տատերը մենք արել ենք։ Բարի խմբում ունենում ենք ռուս երեխաներ, ոնց որ իրենց էլ է ձգում մեր երաժշտությունը։ Մոսկվայում ենք իրանց պատվին մի երկու համարներ ունենք, բայց հիմնականում երգ, պարգ, խոսք լրիվ լինում է հայերեն, դպրոցում խոսում ենք հայերեն։ Չէի կարա ասեի, որ ամեն ինչ 100% անոնց ընդում, ամեն ինչ անցնում է, բայց գոնե ինչ որ չափով աշխատում ենք պաշտպանել մեր ազգայինը։ Շատ չենք դժվարանում, բայց բաներ կան, որ դժվար է, բայց մենք կարող ենք դա անցնել։ Մեծ հետաքրքրություն, մեծ բավականություն են ստանում և ծանոթանում են ոչ միայն պարի, այլ մնացած մեր հայկական ամեն ինչի, թեկուզ նույն քաղաքները տեսնելու մեր մայրաքաղաք Երևանը, Գյումրին։ Հեռու ենք հայրենիքից ու էտի շատ դժվար է մեր համար, Ռուսաստանում ենք, ոնց որ զգում ենք, մեզ տունը չի մենք էլի ունենք։